Toyota Fortuner є в Маснабажін Мекміліон Амфечар Спінеріц. А Джарабет з КТМ. Міщ Стаціл Авелін. Բարև ձեզ, դուք դիտում եք 24 TV-ի հարցազրույցը, տաղավարում այս պահին զրուցակից ՍՍ ազգային ժողովի նախին պատգամավոր, իրավական կրթություն և վերահսկողություն հասարակական կազմակերպության նախագահ Արփինե Հովանիսյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ձեզ երես շնորհակալություն հրավերի համար։ Տիկին Հովանիսյան, ձեզ փոխարինեցին Հայաստան Միացյալ Նահանգների Բարեկամական խմբի ղեկավարի պաշտոնի մասին է խոսքը, ձեզ փոխարինելու է կարծես թե Լիլիթ Մակունցը։ Դրան զուգահեռ նաև այս օրերին Միացյալ Նահանգներում է գտնվում վարչապետի Տիկին Աննա Հակոբյանը, այնտեղ հանդիպում է ունեցել կոնգրեսականների հետ, խոսել է տարբեր թեմաներից, այդ թվում Հայաստանում տեղի ունեցած հեղափոխությունից, մեր ժողովրդավարական աճից և այլ թեմաներից։ Նախ հասկանանք, ձեզ արժանի փոխարինող գտել է արդյոք այս բարեկամական խումբը և նաև անդրադառնանք ու գնահատական տանք նահանգներում գտնվող վարչապետի տիկնոջ այցին։ Որքանով է արժանի փոխարինող Տիկին Մակունցը և առհասարակ փոխարինող է, թե ոչ, կարծում եմ առաջիկա գործունեությունը ցույց կտա, բայց ես հուսով եմ, որ միայն լեզվի իմացությամբ, միայն այդ տեխնիկական փաստով չէ, որ իշխող խմբակցությունն առաջնորդվել է այս հարցում։ Հայաստան-Ամերիկա և Հայաստան-Մեծ Բրիտանիա հարաբերություններն իրականում չափազանց կարևոր ուղղություն են, և միայն լեզվի իմացությունը կարևորել և նշանավորել, որովհետև ես թերևս բաց եմ թողել, եթե կա այդպիսի փաստ, բաց եմ թողել, թե Լիլիթ Մակունցը ինչպիսի ներդրում ունի կամ ինչպիսի ներդրում կարող է ունենալ կամ ինչ առաքելություն առհասարակ ունեցել է երբևէ այդ ուղղությունների հետ կապված, դրա համար առաջին տպավորությունը սայն է, որ բացառապես լեզվական իմացությունն են դրել ուրեմն առաջին պլանում, իսկ սա կարող է իրականում շատ լուրջ սխալ դառնալ, ես չեմ ուզում ի սկզբանե կանխակալ վերաբերմունք ցուցաբերել, բայց ակնհայտ է, որ այս առումով լուրջ անելիքներ կան, և այդ լուրջ անելիքներից առաջին, ի դեպ չգիտեմ ինքը պետք է փոխարինի, թե արդեն իսկ փոխարինել է, և հենց նույն վարչապետի տիկնոջ այցի հետ կապված իմ խորին համոզմամբ որոշակի բաց թողումներ այդուհանդերձ կան, որովհետև ձեր մատնանշած կոնգրեսում ընդունելությունը, որը կատարվել է, աչքի ընկել ինձ համար գոնե ակներև է, աչքի ընկել մի կարևոր առանձնահատկությամբ, մասնավորապես ընտեղ մասնակցել են հիմնականում դեմոկրատ ուրեմն պատգամավորները, այն էլ հիմնականում Կալիֆորնիայից, և եղել է ընդամենը մեկ հանրապետական պատգամավոր, և այդ հանրապետական պատգամավորը նույնիսկ նկարներում նույն Աննա Հակոբյանի էջում կարծես թե որոնք տարածվել էին մամուլում, ես այդտեղից էր սկզբն աղբյուրը եղել տեսել եմ, ես նույնիսկ չեմ մամուլո հաղորդագրությունից բզատ, որ ներկա է գտնվել, ուղղակի ողջունել էլ և գնացել է, ես չեմ տեսել նույնիսկ նկարը, այսինքն ստացվում է մի իրավիճակ, երբ նախագահ Թրամփի ամենաուժեղ քննադատները և նույնիսկ հակառակորդը, կարող եմ ասել անձնական նույնիսկ մակարդակի հասնող հակառակորդ, այնտեղ Ադամ Շիֆը, նշանավորել են իրենց ուրեմն մասնակցությամբ այդ ուրեմն հանդիպումը, միջոցառումը, որքանով սա նոր վարչակազմի համար, Թրամփի վարչակազմի համար ճիշտ ազդակ է կամ արդյոք ես մասին պետք էր նախապես մտածել, երբ նույն Ադամ Շիֆի հետ կապված կրկին հերթական ուրեմն այդ մեծ ալիքը նախագահ Թրամփի և նրա բոլոր թիմակիցների կողմից, որը ուղղվեց կրկին Ադամ Շիֆի դեմ պահանջելով նրան ուրեմն հրաժարական և այլն, որքանով այս ազդակը ճիշտ կընկալվի Թրամփի վարչակազմի կողմից չգիտեմ, բայց իմ խորին համոզմամբ այդ ուղղությունը համակարգող պաշտոնյաները, թե արտաքին գործերի նախարարությունում և ինչու ոչ, եթե դա Մակունցը պետք է լինի, ուրեմն նրանք պարտավոր էին վարչապետի տիկնոջը զգուշացնել, որովհետև վարչապետի տիկինը չի տիրապետում այդ մանրամասներին և այսպես ասենք պարտավոր էլ չէ տիրապետել, նրա առաքելությունը բոլորովին այլ է, և սա ըստ էության խնդրահարույց է, և ես խորը համոզմունք ունեմ, որ հայ-ամերիկյան հարաբերությունները շատ ավելի խոր է ուսումնասիրության և շատ ավելի ընտեղի քաղաքականության նրբերանգները հասկանալու անհրաժեշտություն ունեն, քան պարզապես մակերեսային ցույց տալու համար, որ ինչ-որ պատգամավորներ որքան էլ որ մեր բարեկամները, ես չմտածեք ինչևէ, ասում եմ, որ սխալ է, որ նրանց հետ հանդիպել են, ոչ պետք է հանդիպեին, որտեղ նրանց մեջ կան բարեկամներ, որոնց մենք էլ ենք հանդիպել, բայց նորից եմ կրկնում, ինքնին այդ ազդակը որ փուլում, ինչպես դա անել, և նաև նոր վարչակազմից, հանրապետական պատգամավորներից այնտեղ մարդ չլինելը գրեթե, դա խնդրահարույց է, և այս առումով պետք է ուշադրության առարկա դառնա, և պատշաճ ուշադրության ուրեմն արժանանա։ Իշխանության
Իշխանությունը մեկ անգամ չէ, որ պարբերաբար ասել է, որ միլիոնավոր դոլարներ են ծախսվում իրենց դեմ հակակարողջություն իրականացնելու համար եւ որ հեղափոխության դրոշով հանդես եկող ֆեյքերը բռնության կոչեր են անում։ Հիմա էլ արդեն գործադրից հստակ հանձնարարական կա ԱԱՑ տնօրեն Արթուր Վանեցյանին, որ դրանց դեմ կոշտ հակահարված է պետք տալ։ Ըստ ձեզ, առաջին հերթին սա կարող է խոսքի ազատությունը վնասել եւ երկրորդ դեպքում նման պայքարի մեթոդը արդարացված կարող է եւ հաջողության կարող է հասնել ֆեյքերի դեմ։ Իհարկե ոչ, ես անկեղծորեն ցավում եմ, որ վարչապետը կրկին անգամ հանձնարարական է տալիս ԱԱՑ-ին, որպես իր ձեռքի տակ եղած ամենա իր կարծիքով ամենաազդեցիկ միջոցին։ Նա ԱԱՑ-ին օգտագործեց ներդրողներ բերելու համար, ասելով, որ յուրաքանչյուր ներդրողի կողքը կլինի ԱԱՑ-յական կոպիտ ասած, եւ ես անձամբ իմ զրույցներից եմ ձեզ ասում, եւ ոչ թե ինչ-որ վատ ֆեյք նյուզ եմ տարածում, որ ներդրողներին սա ամենաշատն է վանել, ամենաշատ վանող գործիքներից մեկն է եղել, ամենայն պատասխանատվությամբ եմ հայտարարում։ Այնպես որ կարծես դեմքերն ու դերերը մարդկանց ու մարմինների վարչապետ Փաշինյանը իրականում խառնում է։ Սա երկրորդ դեպքն է, եւ նույնիսկ իր կողմնակիցներն են, եթե չեմ սխալվում, տարբեր մարդիկ արդեն իրենց տեսակետն արտահայտել, ոչ միայն մարդիկ, ովքեր դեմ են Փաշինյանի իշխանության, այլ եւ մարդիկ, ովքեր իր իշխանության կողքին կանգնած են եղել, արդեն իսկ հասցրել են քննադատել, ասելով, որ ԱԱՑ-ի գործառույթների հետ կապ չունեցող, քրեա իրավական որևէ գործառույթի հետ առնչություն չունեցող հանձնարարական հնչեցնել ԱԱՑ-ի ղեկավարին, դա նշանակում է նվազագույնը Ա, չպատկերացնել ԱԱՑ-ի գործառույթները եւ Բ, ազգային անվտանգության իրական խնդիրներից շեղել անվտանգության ծառայության տնօրենին եւ վհուկների որ սկսել։ Ակամայից սկսում է զուգահեռներ անցկացնել, գիտեք, Ստալինի հետ, որը մի գեղեցիկ ձևակերպում ուներ, ասում էր, մենք չենք կարող մեր դասակարգային ճշնամիների դեմ պայքարել, եթե մեր թիկունքին կան մարդիկ, ովքեր չեն հասկանում մեր իրական գործին չեն հավատում եւ խոչընդոտում են մեր առաջընթացը։ Մի քիչ որ այսպես բարերը տեղաշարժենք, շատ նման է Փաշինյանի ձևակերպումներին, երբ մենք բոլորս տեսանք, թե այս կամ այն գեղեցիկ ձևակերպման տակ նույն 37 թվին ինչպիսի պրակտիկա ունեցանք եւ ինչպիսի հետևանքներ դա կարող է առաջացնել։ Նախ բացի այդ ուզում եմ ասել, որ աշխարհը շարժվում է այլ ուղությամբ։ Նույնիսկ այդքան շատ ժողովրդավարական արժեքների մասին, երբ խոսում է այս իշխանությունը եւ Միացյալ Նահանգների նույնիսկ անցյալ օրն ասում էր, որ ժողովրդավարական արժեքների օրն է, այդ նույն Միացյալ Նահանգների Գերագույն դատարանը նույնիսկ արդեն ունի որոշում կայացրած, որտեղ իրավական դոկտրինայում, իրավական ուրեմն, այսպես ասենք, իրավագիտության մեջ սկսել է խոսվել մարդու ստելու իրավունքի առկայության մասին։ Ես չեմ ասում, դա լավ է կամ վատ։ Ես ասում եմ, որ դա իրավունք է, մարդը իրավունք ունի ասելու ոչ ճշմարտություն եւ այլն, եւ հաստատ պետական գործիքակազմը չէ, որ պետք է տարածի դրա, պետք է պայքարի դրա դեմ առավել եւս ԱԱՑ-ն։ Գիտեք, կարելի է, կարող ենք աբսուրդի ժանրի հասնել եւ այդ դեպքում պետք է շատ պարզ մի, այսպես ասեմ, հարցադրում անեմ։ Այդ դեպքում պետական մարմինների եւ պետական պաշտոնյաների տարածած ստերի ու տված սուտ խոստումների դեմ եւս ԱԱՑ-ն պետք է պայքարի։ Վարչապետ Փաշինյանը բազմաթիվ իրականում խոստումներ է տվել, որոնք, եթե ավելի կոշտացնեմ գնահատականս, կարելի է որակել սուտ։ Բայց չէ, որ ըստ վարչապետի ասվածի մեջբերում եմ նրա խոսքը, եթե որոշ հանցավոր շրջանակներ միլիոնավոր գումարներ են ծախսում սոցիալական ցանցերում լրատվամիջոցներում հասարակական կարծիքի մանիպուլյացիա անելու համար, դա ազգային անվտանգության խնդիր է, իսկ քաղաքական գործ չի ասած սուտը արդյոք կարող է ազգային անվտանգության քաղաքական գործիչը, որը զբաղեցնում է վարչապետի աթոռը, քաղաքական գործիչը, որը զբաղեցնում է նախարարի աթոռը եւ տարած անընդհատ մանիպուլյացիա է անում եւ ստում, օրինակ ինչպես տեսախցիկները, գիտեք, տեսախցիկների հայտնի պատմությունը պետք է դուրս գան, որովհետև դա թալան է։ Կարմիր գծերը թալան են։ Սա ես չեմ ասել, սա Նիկոլ Փաշինյանն է ասել, բայց Քավլիցի վարչապետ Նիկոլ Փաշինյանը չէ։ Այն ժամանակ Վանդիմանդիր Նիկոլ Փաշինյանը նա էր ասում։ Հիմա սա ի՞նչ է։ Հանրային կարծիքի մանիպուլյացիա չէ՞ արդյոք։ Որն է սահմանը, որն է շեմը, ով է որոշելու, Արթուր Վանեցյանը։ Հիմա ես էլ գուցե որոշեմ, որ ես էլ եմ մանիպուլյացիա անում։ Ես պարզ ասում եմ, ասել եք սու, ասել եք մի բան ու չեք արել։ Դա հանրային կարծիքի մանիպուլյացիա է։ Դրանով իշխանություն եք ստացել, որովհետև դուք ասել եք բաներ, որոնք չեք արել։ Դուք հասարակությանը տրամադրել եք ձեզ կողմ, որովհետև ասել եք բաներ, որոնք հանրությանը խոստացել եք անել ու չեք արել, ու չեք անում։ Հիմա դա մանիպուլյացիա է, թե ոչ։ Որն է մանիպուլյացիա, որն է դրա սահմանը։
Ո՞վ է որոշել այդ սահմանը։ Ամբողջ աշխարհը չի կարողանում որոշել, եւ հանկարծ լրագրող Փաշինյանի մեջ, վարչապետ դարձած Փաշինյանի մեջ խոսել է լրագրողը եւ նա որոշել է պայքարել, չի կարողանալու ու անկախ նրանից ի դեպ ինքը ինչպիսի ձևակերպումներ կտա։ Մի ժամանակ դրանք ազգի ճշնամիներ էին, դասակարգային ճշնամիներ էին, հիմա էլ ինչ որ հանցավոր շրջանակներ են, որոնք ինչ որ գումարներ են ծախսում։ Մեր օրենսդրությունը դա թույլ է տալիս ինչ որ առումովանել, սա խոսքի ազատության է, ինչպես կարող է խոսքի ազատություն։ Ես կարծում եմ, որ սա վարչապետ Փաշինյանի կողմից ԱԱԾ-ին ուղղակի, ասես ասենք, դրդել է կոնկրետ այն մարդկանց դեմ, ում ինքը ուզում է ինչ որ գործողություններ ձեռնարկելու, իսկ մյուս կողմից էլ օրենսդրության մեջ փոփոխություններ անելու նախաձեռնության խրախուսում է սեփական թիմի համար, որպեսզի փորձեն ինչ որ կարգավորումներ մտցնել։ Ես ամենայն պատասխանատվությամբ եմ հայտարարում եւ առաջիկա օրերին կհրապարակվի մեր կազմակերպության զեկույցը, որտեղ շատ մանրամասն անդրադարձ կլինի միջազգային փորձին, առանց որևէ մեկին կողմ կամ դեմ ինչ որ տեսակետ արտահայտելու, կտեսնեք fake news-ի դեմ պայքարի հիմնական գործիքը, ինչ որն են համարում ԵԱՀԿ-ի, ՄԱԿ-ի, ԵՄ-ի ներկայացուցիչները եւ արդյոք հնարավոր է fake news-ի դեմ պայքարել։ Եվ բայց նորից եմ կրկնում, իշխանությունը, որը եկել է խոստումներ տալով եւ fake news տարածելով, հիմա ինքը սկսում է fake news-ի դեմ պայքարել, ես կհամաձայնվեմ դրան, եթե միայն ԱԱԾ-ն զբաղվի նաեւ այն պաշտոնյաներով, ովքեր խոստումներ են տվել ու չեն կատարել։ Ին Հովհաննեսյան, հակված եք մտածելու, որ այդ fake news-երը հենց իշխանության կողմից են առաջ մղվում, նրանք էլ հակառակն են։ Ես կարծում եմ, դա պետք է ոչ թե տարանջատել իշխանության կողմից է, թե ընդդիմության կողմից է, տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման նման, ուրեմն մակարդակում, այսպիսի դարաշրջանում, սա կեղծ օրակարգ է, ում կողմից է տարածվում, ես էլ հիմա կարող եմ ասել եւ բազմաթիվ այլ մարդիկ էլ կարող են ասել, ով տարածեց կեղծ լուրեր, ինչպես եկավ իշխանության, բոլորը գիտեն իշխանական ֆեյքերի կողմից թե տարածված կեղծ լուրերի, թե հայհոյախառ արտահայտությունների, ամեն ինչի մասին։ Դա միշտ ազդեցությունը հակազդեցությունը հանգեցնում։ Բնականաբար, երբ քո դեմ այդպիսի մեթոդիկայով սկսում են աշխատել, ամենևին բացառված չէ, որ այլ մարդիկ, ովքեր համամիտ չեն, սկսում են նաեւ հակառակ գործիքակազմով աշխատել, բայց սա ժանրի կանոններն են։ Սրադեմ ԱԱԾ-ն չի պայքարում։ Սա տոտալ սահմանափակումների, ընդհանրապես տոտալ սահմանափակումների եւ խոսքի ազատության սահմանափակումների ուղղակի, այսպես ասենք, կանաչ քարտ է, կանաչ լույս է իշխանական падգամավորների կամ իշխանական ներկայացուցիչների համար, ոչ ավել, ոչ պակաս, որովհետեւ տեղեկատվական տեխնոլոգիաների դարում անհնար է պայքարել կեղծ լուրերի դեմ որևէ նման, ուրեմն, գործիքակազմով։ Մի պարզ պատճառով, գիտեք, ոչ մեկ չի գիտի, որն է կեղծ լուրը։ Որն է կեղծ լուրը։ Ես հիմա պարզ բան եմ ասում, վարչապետ Փաշինյանը այն ժամանակ ասում էր, որ կարմիր գծերը թալան են ժողովրդից եւ պետք է վերացվեն։ Նիկոլ Փաշինյանը ընդդիմադիր գործիչներ ասում, վարչապետ Փաշինյանն այսօր այդ ուղությամբ ընդհանրապես չի խոսում, չոր արտահայտություններ, բանաձևեր կարող է ասում է, ես նույնիսկ չեմ էլ հիշում ինչի ասել, գիտեմ, որ չի արվում։ Հիմա սա ի՞նչ է, կեղծ լուր է, փաստի արձանագրում է, մանիպուլյացիա է, ի՞նչ է։ Լավ, իսկ ինչ անել, ոչինչ չանել։ Միջազգային պրակտիկան առաջարկում է երկու հիմնական գործիքակազմ, առաջին հերթին եւ պետություններին խորհուրդ է տալիս, մի փոքր փակագիծ կբացեմ։ Առաջինը փաստերի ստուգում, fact checking, գործառույթը պետք է, եւ մեդիագրագիտության բարձրացում, սա առաջինն է։ Իսկ հետո արդեն, երբ այսպես ասենք, այդ գործառույթները որոշակի առումով սպառված կլինեն, ավելի հաջողված կլինեն եւ կհասկանաս, որ ոլորտում է շատ, ասենքան ինչպես պայքարել նաեւ նույն պատերազմող, կիսապատերազմական երկրում գտնվող երկրում անվտանգությանն առնչվող խնդիրների, ուղղակիորեն սահմանին առնչվող խնդիրների հետ կապված մանիպուլյացիաների, ադրբեջանական, չգիտեմ, լրահոսից ինչ որ լուրեր բերելու եւ այլնի հետ կապված, այդտեղ կարելի է մտածել ինչպես, ոնց, ինչ ֆիլտրներ դնել, բայց ակնհայտ է, որ Փաշինյանը դրա մասին չի խոսում։ Մարդու իրավունքների հանձնաժողովի փակ հանդիպման ժամանակ պատգամավորները հարց հնչեցրեցին գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին հետևյալի հետ կապված. Հնարավոր է, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանը այնպիսի վճիռ կայացնի, որը անօրինական կհամարի Ռոբերտ Քոչյանին կալանքի տակ պահելու որոշումը։ Դավթյանը վստահությամբ ասաց, որ դա հնարավոր չէ, որովհետև նրան կալանքի տակ պահելու հիմքերը բավարար են եւ հստակ։ Ըստ ձեր գնահատման, մարդու իրավունքների եվրոպական դատարանը կարող է արդյոք նման որոշում կայացնել։ Ես անկեղծ ասած այդ տեղեկատվությանը ծանոթ եմ, քանի որ դա փակ նիստից էր եւ չկա դրա, այսպես, վիդեո տարբերակը, ես ուղղակի ի սկզբանե ձեզ ասեմ, հրաժարվում եմ հավատալ, որ պրոֆեսիոնալ իրավաբանը եւ երկրի գլխավոր դատախազը նման միտք կարող է հայտնել։
Ինչու եմ ասում, որտեվ սա միանգամից մի քանի հարցադրում է առաջացնում, նախ ինչ է նշանակում կոնկրետ այդ մասով գլխավոր դատախազի պնդումը, դա ինչ է նշանակում, մյուս բոլոր մասերով կարող է կալանքի հիմքերը չեն եղել, բայց այդուհանդերձ դատախազությունը կալանք է տվել, իսկ որ դեպքում է գլխավոր դատախազն այլ բան պնդում։ Եվ բազմաթիվ անգամներ մարդկային օգտերի եվրոպական դատարանը ճանաչում է ոչ իրավաչափ կալանքները, առհասարակ ներպետական օրենսդրության որոշումները։ Այսինքն ինչ է նշանակում, աշխարհի ոչ մի երկրում ոչ մի գլխավոր դատախազ նման պնդում անել չէր կարող։ Եվ վերջապես մենք տեսանք նույն Մայրապետյանի գործով դատախազության հաղորդագրությունը, որը շեշտադրումը դրել էր նրա վրա, որ միջանկյալ միջոց եւ այլն ամեն ձևով հերքում էր փաստաբանական խմբի ասացները նրան անհապաղ բժշկական օգնություն ցուցաբերելու հետ կապված, տեսանք, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանը ճիշտ ասած մեղմ ասած այնքան էլ չհամաձայնվեց գլխավոր դատախազության հետ եւ արդյունքում բարեբախտաբար այդ մարդուն պատշաճ բժշկական օգնություն ցուցաբերելու համար անհրաժեշտ թույլտվությունները մեր պատկան մարմինները տվեցին։ Առհասարակ մեր իրավապահ մարմինների գործողությունների հետ կապված ես շատ լուրջ մտավախություններ ունեմ եւ հասարակական կազմակերպության շրջանակներում ձեր եթերն էլ օգտագործելով մի դեպքի մասին եմ ուզում բարձրաձայնել քննչական կոմիտեի կողմից։ Ուրեմն ինձ դիմել են քաղաքացիներ, որոնք տեղյակ չէին, թե ինչու է Զեյթուն 3, ուրեմն այդ ծրագրի շրջանակներում, բնակարանների բնակարանաշինության ծրագրի շրջանակներում, ինչու են քնչական կոմիտե հրավիրում, հարուցված քրեական գործի շրջանակներում մարդկանց, զանգում հեռախոսազանգով ասում են, որ գիտեք, ձեր բնակարանի հետ կապված խնդիր կա, եւ հրավիրում են քնչական կոմիտե։ Մարդիկ երբ գնում են, հարցեր են տալիս, բայց ես որտեղից գումար եւ այլ ինչ որ էսպիսի հարցադրումներ, արդյունքում ստորագրել են, ուրեմն տալիս արձանագրություն եւ այդ մարդիկ, ուրեմն պարզվում է հետագայում իմ հարցումների արդյունքում, որ վկա են եղել։ Հիմա իհարկե քրեական դատավարության օրենսդիրքը չի արգելում, որ մարդկանց հեռախոսազանգով հրավիրեն հարցաքննության, բայց մարդկանց, այն մարդկանց, ում իրենք զանգում են, նախ չեն ասում, որ դուք վկա եք եւ այս քրեական գործի շրջանակներում հրավիրվում եք հարցաքննության, ասում են իհարկե, որովհետև նրանք ասում են, որ ձեր բնակարանի հետ կապված խնդիր կա, դուք պատկերացնու՞մ եք մարդկանց արձագանքը, ինչպիսի այսպես անհանգիստ հոգեվիճակում են հայտնվում եւ բնականաբար գնում են ու սկսում են հասկանալ ինչ է կատարվում, հետո մարդկանց ասում են, որ գիտեք, ինչ որ խնդիր կա, որ կարող է ձեր տները քանդեն։ Հավաստիացնում եմ, որ այդպիսի բան չեն կարող անել։ Ուզում եմ մի կարևոր բան ասել։ Եթե ձեզ հեռախոսազանգով են հրավիրում, ցանկացած դեպքում շահառուներին բազմաթիվ հրավիրում են հարցաքննության կամ առհասարակ հրավիրում են քննչական վարչություն, դուք կարող եք չգնալ, քանի դեռ չեք ստացել գրավոր ծանոցագիր։ Սա անչափ կարևոր է, որովհետև թվում է, թե առաջին հայացքից ոչ մի ապօրինություն չկա, բայց իրականում մարդկանց պարզապես վատ վիճակի մեջ են դնում եւ ի սկզբանե այդ անհանգստության, սպոնտանության գործոնի վրա փորձում են կորզել ինչ որ ցուցմունքներ, ինչ որ մի բան, որ հետո ստանան ինչ որ սկանդալային նյութ։ Սա խայտառակ գործելավոճ է իրականում, որտեղ սա կարող է շատ մարդկանց առնչվել։ Բազմաթիվ մարդկանց, սովորական քաղաքացիների, մենք չենք խոսում այդ Նիկոլ Փաշինյանի սիրած տերմինաբանությամբ, չգիտեմ, թալանչիների կամ մյուսների մասին, սովորական մարդիկ, ովքեր բնակարան են ձեռք բերել, հիմա եթե դրա հետ կապված խնդիր կա, քավլիցի թող քննեն, թող պարզեն, թող հասկանան ինչ է, բայց մարդկանց ասել, որ գիտեք, ձեր տների հետ կապված խնդիր կա, ձեր տները կարող է քանդեն, սա աբսուրդի ժանրից է։ Եվ այդ մարդկանց նամակները ես ունեմ, իմ ձեռքի տակ են։ Դա ինչի մասին է խոսում։ Դա խոսում է շատ վատ պրակտիկայի մասին, դա խոսում է այն մասին, որ իրավապահ մարմինները աշխատում են ոչ պատշաճ կարգով, որ իրավապահ մարմինները մարդկանց ոչ իրազեկ լինելը շատ նուրբ քրեադատավարական կանոններից օգտագործում են, որպեսզի կորզեն իրենց համար ցանկալի ցուցմունքներ, մի ստանան մի, այսպես իրենց համար այդ պահին նայած թե ինչ տեսանկյունից են հարցին մոտենում, որտեվ իրենց մտադրությունը ոչ մեկ չգիտի ինչի են կանչում, ում դեմ են ուզում ցուցմունք կորզել, ի վերջո ում դեմ են ուզում ինչ որ բան ստանալ։ Ու արդյունքում այդպիսի վիճակում ենք հայտնվում։ Տիկին Հովանեսյան, համամիտ չեք այն իշխանական պնդումների հետ, որ հասարակական հնչեղություն ստացած քրեական գործերը առավելագույնս թափանցիկ պայմաններում եւ օրենքի շրջանակներում են իրականացվում։ Նույն Քոչյանի դատավարությունը, որը պետք է լինի դրամբաց։ Ճանոթ եմ այդ թեզին եւս։ Այո, պետք է լինի, կարծում եմ, դրամբաց, եւ ես հակառակն էի լսել դեպի իշխանական քարոզիչների կողմից, կոնկրետ Ռոբերտ Քոչարյանի դեպքի հետ կապված, եւ հուսով եմ, որ իրենց այս թեզին ուրեմն հետևողական կլինեն եւ բուն քննությունը, այո, պետք է ընթանա բաց հրապարակային, որպեսզի բոլորը լսեն փաստարկները, լսեն թե ինչպիսի փաստարկների հիման վրա է կառուցված քրեական գործը եւ հասկանան, թե ես օրինակ որպես իրավաբան, երբ քննադատում եմ այդ քրեական գործի աբսուրդ լինելը, քննադատում եմ հատուկ քննչական ծառայությանը, ինչու եմ դա անում կամ ինչու են փաստաբանները խոսում կամ ինչու Ռոբերտ Քոչարյանը կամ հակառակը
հատուկ քնչական ծառայությունը ինչ կարծիք ունի, անչափ կարևոր է հրապարակայնությունը, բայց հիմա մի շատ կարևոր հանգամանք, այո, հրապարակայնությունը հանրային հնչեղություն ստացած գործերով, ի դեպ հանրային հնչեղություն նաև ստացել են իշխանության ներկայացուցիչների հաջող օրենքին հակասող անթույլատրելի ձևակերպումների պատճառով ու շնորհիվ։ Թափանցիկությունն ու հրապարակայնությունը երբեք չի նշանակում իրավունքի տարական սկզբունքների նկատմամբ այսպես մեղանչել կամ նահանջ, դա չի նշանակում անմեղության կանխավարկածի սկզբունքի վերացում։ Երբ ազգային անվտանգության ծառայությունը հաղորդագրություն է տարածում, որտեղ ակնհայտորեն խախտում է անմեղության կանխավարկածը, դա ոչ մի ձևով կապ չունի ազգային անվտանգության ծառայության տնօրենի կամ Նիկոլ Փաշինյանի կամ մյուսների հերոսանալու ձգտման կամ հրապարակայնություն ապահովելու միանգամայն լեգիտիմ նպատակի հետ։ Դուք բոլոր հաղորդագրություններն եք որակում անմեղության կանխավարկածը հիմնականում, որոնք իրենք անվանում են հանրային հնչեղություն, հիմնականում, այո։ Ցավոք սրտի այդ գործելավոճը վերջին շրջանում աչքի է զարնում ակնհայտորեն։ Միշտ ինչ-որ ինտրիգ, միշտ ինչ-որ այսպես հանրային ներվի վրա խաղացող ձևակերպումներ։ Ես հասկանում եմ նրանց նպատակը, բայց ես միևնույն ժամանակ իմ պարտքն եմ համարում պարզապես տեղեկացնել, որ նկատի ունեցեք, որ արդարադատություն իրականացնելիս այդ կանոնները չեն աշխատում, առավել ևս մարդու իրավունքների եվրոպական դատարանում ոչ մեկ չի աղոթում հեղափոխության, նրա արժեքների և նրա դավանած իրավական իրավագիտության համար։ Տիկին Հովհաննեսյան, վարչապետ Նիկոլ Փաշինյանը երբ Իրանում էր գտնվում, մի ուշագրավ հայտարարություն արեց երկրում օտարերկրագործակալների մասին։ Դրա հետ կապված թերևս մենք այլ բան չլսեցինք և գործողություն չտեսանք, չնայած որ կարելի էր սպասել, որ ԱԱԾ-ն ինչ-որ առումով կզբաղվի դրանով։ Ինչ եք կարծում, ըստ ձեզ, անձամբ ում նկատի ուներ նա, ում էր ակնարկում, խորհրդարանական, գուցե արտախորհրդարանական դիմությանը։ Գիտեք, ինչ-որ դժվար է հասկանալ առհասարակ Նիկոլ Փաշինյանի մտքերի ընթացքը, որովհետև շատ հաճախ վարչապետ Փաշինյանն անում է իրականում իրար հակասող բազմաթիվ հայտարարություններ։ Անում է հայտարարություններ, որոնք պահի ազդեցությամբ են թելադրված։ Այդ պահին նյարդային է դրաշարքի։ Ես չգիտեմ։ Եթե ինքը օտարերկրյա գործակալ է անվանել ինչ-որ մեկին, ազգային անվտանգության ծառայությունը պարտավոր է, ուրեմն ինքը պարտավոր է այդ մասին տեղեկացնել ազգային անվտանգության ծառայությանը, եւ քանի որ դա արել է հրապարակային, ապա հանրությանը եւս։ Գիտեք, Փաշինյանի հրապարակայնությունն ու թափանցիկությունը շատ ընտրովի է։ Ինչպես արդարադատությունն է ընտրովի, այնպես էլ իր հայտարարությունների հրապարակայնությունը։ Այնտեղ, որտեղ ինքը պետք է ասի, անուններ տա, ինքը լռում է։ Այնտեղ, որտեղ պետք չի, ավելորդ պաթոս է ավելացնում, ավելորդ այսպես էներգետիկա է դնում, այդ որպիսի էլի շեղի մարդկանց ուշադրությունը։ Իդեպ ես այսօր մի պահ մտածում էի նույնիսկ այդ fake news-ի հետ կապված, մանիպուլյացիաների հետ կապված հայտարարությունը, ինչքան էլ դա լրագրող Փաշինյանի հետաքրքրասիրության շրջանակներում էր, արդյոք վարչապետ Փաշինյանի հերթական հայտարարությունը չէր շեղելու ավելի կարևոր օրակարգից։ Որտեվ շատ նման ինչ-որ ձեռագիր եմ տեսնում, իրականում շատ նման ձեռագիր եմ տեսնում, բանաստեղծություններ, ինչ-որ այսպես աղմկահարույց հայտարարություններ, վարկի պատմություն չմարված և այլն, որոնք բոլորը տպավորություն է, որ ինչ-որ կարևոր մի հարցից շեղելու նպատակ ունեն։ Երբ դու գիտես, որ հանրությունը ակնհայտորեն դա սկսելու է քննարկել, հիմա էլ բացեք Facebook-ը ու տեսեք, որ բոլորը դա են քննարկում։ Արդյոք սա միտում չունի։ Իշխանական թեմն էլ պնդում է, որ հենց ընդհակառակը, հակառակ կողմից են կեղծ օրակարգեր ստեղծում նույն այդ fake news-երի միջոցով, որպեսզի իրական օրակարգիչ շեղեն։ Իշխանական կողմը իրավունք չունի առհասարակ նման պնդումներ անելու, իրենք կարող են, ասացի, փաստերի ստուգման և նորմալ աշխատանքի միջոցով ուղակի հակադրել ու ասել, այս ասուտ եք ասում, այս ճիշտ չեք ասում և այլն։ Բայց իշխանական կողմի, վարչապետի, մյուսների հիմնական աշխատանքը երկիրը զարգացնելն է, աշխատելը, ոչ թե նրան մեղադրելը։ Երկրում համակարգային կոռուպցիա չկա, որովհետև ի տարբերություն նախկին իշխանությունների վերևից հրահանգ չկա, թեև հնարավոր է, որ ներքին մանր մունր օղակներում այդ երևույթները պահպանված լինեն։ Սա իշխանության համոզմունքն է, թեև վերջերս, երբ որ ասուլիսի էր հրավիրել վարչապետ Նիկոլ Փաշինյանը, դժգոհություն հայտնեց, որ կոռուպցիայի դեմ պայքարի տեմպը դանդաղելը, դրա մասին խոսեց նաև ԱԱԾ-ի տնօրենը։ Դուք համոզված եք, որ երկրում համակարգային կոռուպցիա չկա։ Անկեղծ ասած, ես եւ առհասարակ դրա դեմ պայքարի արդյունավետությունը ինչպես է գնահատում։ Վարչապետը շատ հետաքրքիր տենդենց է որդեգրել առհասարակ։ Սկզբում կոռուպցիա առհասարակ չկար, եթե հիշում եք։
Հետո որոշեց, որ այդուհանդերձ ճիշտ կլինի մի հատ բառ դիմացածական օգտագործվի բոլոր դեպքերում, որպեսզի ետածականի օգտագործման արդյունքում ավելի դժվար լինի դակառակ կողմին դրան անդրադարձ կատարելը։ Առողջապահության փոխնախարարի հետ կապված վերջին դեպքը, ես չգիտեմ, դա մանրամուն է, թե չէ, իմ խորին համոզմամբ պետքան էլ մանրամուն չի։ Վերևից հրահանգ կա, թե չէ, ես ի տարբերություն իրենց անմեղության կանխավարկած չեմ խախտում, կպարզի քննությունը, վերևից հրահանգ եղել է, թե չէ, իսկ վերևը նախարարն է, մի քիչ էլ վերևը վարչապետը։ Ես մի բան կարող եմ ակնհայտորեն ասել, չկա որևէ երկիր, որը կոռուպցիայի դեմ պայքարում արձանագրել է այնպիսի հաջողություն, որ որևէ լուրջ պաշտոնյա այդ երկրում թույլ տա իրեն ասել, որ կոռուպցիա համակարգային, թե չհամակարգային, թե մանր մունր, թե չմանր, մի խոսքով, այդպիսի արտահայտություն ես ոչ մի երկրի լիդերի կողմից, այդպիսի պնդում չեմ տեսել։ Ի դեպ այնպիսի երկրների, որտեղ Հայաստանից հենց նույն գնահատումներով տարբեր, շատ ավելի ցածր մակարդակի է կոռուպցիան։ Կոռուպցիան իրականում ամենալուրջ խնդիրներից մեկն է ցանկացած երկրի զարգացման համար, բայց դրա դեմ պայքարը ոչ թե պետք է լինի, ինչպես վարչապետ Փաշինյանն է ասում ու պատկերացնում, կամ ինչպես Վանեցյանն է նրա հետ արագորեն համաձայնվում, եւ թեև վարչապետ Փաշինյանը սկսել է իհարկե ինձ թվում է որոշակի առումով նաև նեղսրտել տարբեր պաշտոնյաների, Դավիթ Տոնոյանի կամ Վանեցյանի երևի իրեն զուգահեռ մի փոքր այսպես ռեյտինգից ու սկսել է նրանց նկատմամբ որոշակի գործողություններ, ակնհայտ է որոշակի, ուրեմն այսպես ասենք, գործողություններից շատ չեմ բացի փակագծերը, բայց ինձ համար որոշակի առումով ակնհայտ է դա դառնում, բայց այդուհանդերձ կոռուպցիայի դեմ պայքարը դա այն չէ, ինչ իրենք պատկերացնում են։ Դա այդ շոու ծրագրերը չեն։ Չեք կարծում, որ հասել են հաջողության այն օրը։ Ես կարծում եմ, որ այս պահի դրությամբ որոշ դեպքերում գուցե, երբ որ ապացուցվի վերջնական, մի մոռացեք, ես իրավաբան եմ եւ երբեք հատկապես շոու ծրագրային ու իմ կողմից նաեւ ես քիչ առաջ ասացի, բազմաթիվ իրավական խնդիրներ տեսնելով, այդ իրավական կճիռները տեսնելով, այդ քրեական գործերում ու հասկանալով ինչ է իրականում կատարվում, ես չեմ կարող ողջունել ու ասել, ես ողջունում եմ իրենց կամքը, բայց ես չեմ կարող ողջունել կամքի իրականացման այն մեթոդիկան, որ իրենք ընտրել են։ Եվ ինչ էի ուզում ասեի, կոռուպցիայի դեմ պայքարը այդ շոու ծրագրերը չեն, դա ինստիտուցիոնալիզացված համակարգն է, իսկ ինստիտուցիոնալիզացված առումով գիտեք ինչ վիճակ ունենք մենք այսօր։ Ոչ մեկ այդ մասին չի խոսում, ես բարձրաձայնեցի, անցավ գնաց։ Դու գիտեք, որ մեր երկրում անցյալ տարվանից, ապրիլից, մի վիճակ է, երբ երկրում այլևս ոչ մի պաշտոնյա, նոր պաշտոնյաներից ապօրինի հարստացման համար քրեական պատասխանատվության ենթարկվել չի կարող։ Իսկ գիտեք ինչու, որովհետև մարդիկ պարզապես մոռացել են, լավ չեն աշխատել, ուշադրություն չեն դարձրել, համարել են, որ իրենք այնքան մաքուր են, տեսակ վերջին դեպքերով մաքուր են այդքան, թե չէ, այնքան մաքուր են, որ իրենք ոչ կոռուպցիայի կանխարգելման մարմին են ստեղծել, ոչ հայտարարագրերի նոր ձևն են հաստատել, իրավական այնքան տգիտություն ասեմ, ես չգիտեմ, ապիկարություն ասեմ, ինչ ասեմ, հասել են այն մակարդակի, որ ուժը կորցրած նորմը, կարծես մահացած մարդուն կենթանություն են տալիս մահանալուց 3 ամիս անց։ Այսինքն ուժը կորցրած դրույթը 3 ամիս հետո ասում են, չէ, այն նախկինն է գործում։ Նախկինը չի գործում։ Հակասահմանադրական վիճակա երկրում, իսկ քանի որ ապօրինի հարստացումը կապված է հայտարարագրի հետ, իսկ հայտարարագիր չկա, չկա հայտարարագրի ձև, ոչ մի բան չկա, իսկ ապօրինի հարստացումը պետք է լիներ անհամապատասխանություն գոյություն ունեցողի ու հայտարարագրի միջև, այսինքն պետք է լիներ մի բան, որ դու ասել ես այսքան փող ունեմ, արդյունքում պարզվեր, չէ, այդքան չունես, ավելի շատ ունես ու դրա համար գործ հարուցվեր։ Հիմա եթե հայտարարագիրը անօրինական է, այդ հայտարարագրում ինչ գրեն, չգրեն իրավական ուժ չունի, հետո որ պարզվի 6 հատ տուն ունեն, 2 հատ մեքենա ունեն, հաշիվներ ունեն, չգիտեմ ինչ ունեն, ապօրինի հարստացման համար քրեական պատասխանատվության չեն ենթարկվելու։ Այս մասին ոչ մեկ չի խոսում, իսկ սա ինստիտուցիոնալ պայքար էր, սա ինստիտուցիոնալ պայքարի այն գործիքն էր, որին Փաշինյան Նիկոլը կողմ էր քվեարկել ու համարում էր, որ երկրում տենց պիտի զարգացումը գնա։ Հա, ԱԱԾ-ն մի 4 հատ էլ շոու ծրագրային հնչեղ գործ հարուցեց, դրանից ինչ փոխվեց, տնտեսությունը զարգացավ, կոռուպցիան վերացավ երկրում, թե նորերի մոտ կոռուպցիայի գայթակղությունը վերացավ, չէ։ Տիկին Հովանեսյան, եւս մեկ կարևոր հարց, որ այս օրերի քննարկման առանցքում է, կառավարության կառուցվածքի փոփոխությունների մասին նախագիծն է, որը հաստատվել է կառավարության կողմից, դեռևս ազգային ժողովի հաստատմանը չի ներկայացվել։
Առաջին պաշտոնական տարբերակը ենթադրում է 12 նախարարություն և կառավարությանն առընդեր մարմիններ։ Թեև մենք տեսանք, որ Լուսավոր Հայաստան կուսակցություն խմբակցությունն իր այլընտրանքային տարբերակներ առաջարկել, նրանք էլ 14 նախարարություն են առաջարկում լինի և կառավարությանն առընդեր ոչ մի մարմին, այսինքն ուժային կառույցները եւս դուրս են գալիս։ Ձեր գնահատմամբ որ տարբերակն է առավել արդյունավետ, թեև առաջին տարբերակը արդեն իսկ հաստատված է, բայց գուցե եւ լինի փոփոխություններ ինչ-որ առումով։ Ես իրականում չեմ կարծում, որ կլինի փոփոխություն։ Լուսավոր Հայաստան, ուրեմն կուսակցության առաջարկած տարբերակում կան որոշ ձևակերպումներ, դրույթներ, որոնք ինձ հոգեհարազատ են։ Օրինակ, ես կարծում եմ, որ շատ ճիշտ են առաջարկել իրավական հարցերի նախարարություն արդարադատության նախարարության փոխարեն, որովհետև տարիներ շարունակ արդարադատության նախարարները ես մեկը քննադատության եմ ենթարկվել այն բոլոր առարկների համար, որոնց համար ես պատասխանատու չեմ եղել պաշտոնը։ Օրինակ, արդարադատություն, եթե սահմանադրությամբ իրականացնում են դատարանները, արդարադատության նախարարը դատարանների հետ կապ չունի առհասարակ դատավորների որոշումների հետ, կապ չունի նրա հետ, թե ում են կալանքի տակ վերցնում։ Բայց թիրախը միշտ արդարադատության նախարարն է, իսկ իրականում այդ նախարարությունը բոլորովին այլ հարցերով է զբաղվում։ Դրա համար օրինակ սա շատ հոգեհարազատ ինձ լուծում է։ Ուժայինների հետ կապված մոտեցում, այստեղ իմ իրականում իմ կարգավիճակից խոսելը, երբ ես եղել եմ նախկին իշխանության ուրեմն ներկայացուցիչ և ուրեմն կողմ եմ քվեարկել այն տարբերակին, որ տարբերակը որը մինչ այս պահը գործում էր, ինձ ստիպում է գոնե այս տեսանկյունից հարցին մի փոքր այլ կերպ մոտենալ։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը ամենադաժան քննադատներից էր, որը ասում էր, որ ոստիկանությունը և ազգային անվտանգության ծառայությունը պետք է լինեն կառավարության ազգային ժողովի առաջ հաշվետու, հետևաբար կառավարության կազմում։ Նա քննադատել է քաղաքական թիմին նախորդ դրա համար։ Մենք մեր տեսանկյունից այն ժամանակ ունենք բացատրություն, ինչու էր այդպես։ Լավ, վատ, Լուսավոր Հայաստանը այն ժամանակ էլ էր քննադատում, Նիկոլ Փաշինյանն էր այն ժամանակ ելքխմբակցության կազմում քննադատում։ Լավ կամ վատ, մենք ունենք այդ հիմնավորումը։ Հիմա ես չգիտեմ, որքանով է ազնիվ քաղաքական այդպիսի թիմի համար, որը եկել է կրկին նորից վերադառնանք, ասում են սուտ, ասում են fake news։ Հիմա քաղաքական թիմը, որը եկել է իշխանության քննադատելով նախորդ քաղաքական թիմին ու ասելով դա հայտարարություն է ազգային անվտանգության ծառայությունը, ոստիկանությունը պետք է հաշվետու լինեն, հիմա անում են նույն բանը։ Լավ, դրան ինչպիսի անուն կտա, կամ ինչ գնահատական։ Միայն քննադատությունը արդյոք բավարար է, որպիսի այդ ուժային կառույցները դուրս են, գիտե դուք ձեր իշխանության օրոք հաստատել եք, որ քննադատությունը բավարար չէ, բայց դա եղել է ոչ թե իմ քննադատությունն ուղված իրեն, այլ դա եղել է իր քննադատությունն ուղված մեզ։ Հետևաբար ենթադրելի է, որ երբ դու մի բան քննադատում ես, ապա դու այդ հավատամքը կրողն ես, դու արժե համակարգը կրողն ես, և դու հանձնառություն ես ստանձնում որպես ընդդիմություն, երբ ստանաս իշխանություն, անես այն, ինչ դու խոստացել ես։ Դա նշանակում է, երբ ինքն էր մեզ քննադատում, դրա իրավունքն ամբողջությամբ ուներ։ Երբ հիմա ինքն է իշխանություն, ինքը իրավունք չունի, բարոյապես իրավունք չունի անելու այն, ինչ արել է նախկինը, որին ինքը քննադատել է։ Հետևաբար ես կարծում եմ, նվազագույնը միանշանակ Լուսավոր Հայաստանը ճիշտ է այն տեսանկյունից, որ և ազգային անվտանգության ծառայությունը և ոստիկանությունը որպես ներքին գործերի նախարարություն պետք է հայտնվեն կառավարության կազմում։ Ամփոփելով մի հարց, իշխանություններն ասում են, որ իրենց ներքին տեղեկատվական համակարգից տեղեկություններ են դուրս հորդում և մասնավորապես նախկին իշխանություններին հաջողանալու համար է դա արվում։ Ծանոթ եմ այդ թեզին եւս, սա եւս չկա այդպիսի բան։ Գիտեք, ես չգիտեմ կոնկրետ ինչ նկատի ունեն, եթե նկատի ունեն 10,000 ծառայողին անվանարկած և նրանց հավելյալ արդյունք չստեղծող, հետո էլ իրենց իշխանական պատգամավորներից մեկը, եթե չեմ սխալվում, ասած շարի գլորող, եթե այդ մարդկանց նկատի ունեն, դուք իրականում կարծում եք, որ բաց համակարգում տեղեկատվություն տեղադրելը բազմաթիվ, բազմահազար պետական ծառայողներին հասանելի համակարգում այդպիսի ուրեմն տեղեկատվություն տեղադրելը, որ այդ մարդկանց վիրավորում է ու իրեն գիտեն, որ իրեն կրճատվելու են, դա պետք է ինչ-որ մեկին հաջողանալու համար անել, կամ դա նախկին իշխանությունների ներկայացուիչներն են, չէ, այդ են մարդիկ են, ովքեր հասկանում են, որ իրենց օգտագործել են ու իրենց նկատմամբ ուղղակի տարական հարգանք չի դրսևորվում։ Շնորհակալություն ձեզ էլ։ Այսքանը, կհանդիպենք։